Մոսկվա է հասել Հայաստանում արդեն ճանաչված Տուն Էքսպոն ու իր հետ տարել է պրեմիում անշարժ գույքի նախագծեր Հայաստանից, Ռուսաստանից և ողջ աշխարհից։ Աշխարհում ներդրողները նոր շուկաներ են փնտրում հեռանկարային ներդրումներ կատարելու համար, իսկ սա հրաշալի հնարավորություն է։ Դալան տեխնոպարկը որպես Հայաստանի ամենագրավիչ ներդրումային նախագծերից մեկը ներկայացված է Տուն Էքսպոյում։ Այն ռուսաստանյան ներդրողներին և գործընկերներին ներկայանում է որպես յուրահատուկ ներդրումային հնարավորություն, քանի որ մեկ տարածքում համախմբում է բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքները աշխատելու և հանգիստ ու հարմարավետ առօրյան կազմակերպելու համար։ 155 հազար քառակուսի մետր կառուցապատվող մակերես է Դալան տեխնոպարկն իրենից ներկայացնում։ Կառուցվում է որպես ժամանակակից բիզնես էկոհամակարգ և բացի գրասենյակային տարածքներից իր կառուցվածքում ներառում է ռեստորաններ և ֆուդ-կորտ, մարզասրահ, լողավազան, սպա կենտրոն, կոնֆերանսների և միջոցառումների սրահներ, հյուրանոց, կոմերցիոն տարածքներ, հրապարակներ և հանգստի գոտիներ, 3000 օֆիսային աշխատատեղ և 40 հազար քառակուսի մետր գրասենյակային տարածք կունենա այս տեխնոպարկը, որը արդեն հասցրել է բազմաթիվ մարդկանց ուշադրությունը գրավել։ Я лично познакомилась с Даланом, а Далан для меня это стал такой частичкой, вот именно залетел сердечко, потому что я понимаю, что в этом комплексе это будет центр притяжения Армении. Տարածաշրջանում միակ LEED ստանդարտով կառուցվող տեխնոպարկն է, որպեսզի պատկերացնեք, թե ինչ է նշանակում LEED ստանդարտով տեխնոպարկ, մենք կարճ ենք ասում, այստեղ միայն այստեղ ռեգիոնալ մակարդակում միայն այստեղ Google-ը կարող է գալ և վերցնել գրասենյակ իր նորմատիվներին համապատասխան։ Սա խոսում է նախագծի ամբիցիաների, նախագծի տեխնիկական որակների մասին։ Դալանը Մոսկովյան Տուն Էքսպոյում ներկայացված է իր կոմերցիոն գործընկեր Red Invest Group-ի տաղավարում, որտեղ այցելուները ծանոթանում են տեխնոպարկի հնարավորություններին, ներդրումային մոդելին և ապագա վարձակալների համար նախատեսված աշխատատեղերի նոր ստանդարտներին։ Հենց այս նախագիծը ու մեկ-երկու նախագիծ սրա հետ միասին ներկայացնում են ամբողջ Հայաստանի անշարժ գույքի ֆասադը, կարելի է ասել։ Նախագիծն արդեն իսկ մեծ հետաքրքրություն է առաջացրել Էքսպոյի այցելուների շրջանում, որպես հեռանկարային բիզնես նախագիծ, որն իր մեջ համախմբել է աշխարհի տարբեր տեխնոպարկերի լավագույն փորձը։ Комплекс, он о себе еще заявит через 3 года как минимум, и каждый человек, каждый инвестор, он понимает, что сейчас заходит с одной стоимостью, на выходе мы показываем, что на выходе у нас будет это как минимум X2. Դալան տեխնոպարկի հրաշալի հնարավորություններին ռուսաստանաբնակները հնարավորություն ունեն ծանոթանալու առաջիկա օրերին։ Տուն Էքսպո Մոսկվան Տիմիրյազով ցուցահանդեսային կենտրոնում շարունակվելու է մինչև հունիսի 29-ը ներառյալ։ Բաց չթողնեք այս հնարավորությունը։